հայ ժողովրդի մեջ միայն մի պայմանով իրենք կարող են կաթողիկոս փոխել, եթե կաթողիկոսին սպանեն կամ մեղատեր աստված, եթե նման քայլ գնան։ Բայց կարծում եմ, մեր եպիսկոպոսած դասը եւ մեր հոգեվորականները շատ խելացի մարդիկ են, շատ կիրթ են, որ թույլ չեն տա այդ բանը։ Եվ ով ուզում է ինչ բամբասանքների կապուկչի դես, ինչի տրվի ցանկություններ առաջարկի իրեն ներսից, դա դեռ սուտ է։ Կաթողիկոսին ընտրում են նաև աշխարհիկներ, այսինքն այդ խորհուրդը եկեղեցականներից, հոգևորականներից և աշխարհիկանցից բաղկացած խորհուրդը։ Խնդրեմ, պարոն Մինասյան, ինչ էիք խնդրում, վերջին խոսքը ինչ եք ուզում ասեք, բայց չեք վիրավորելու, չէ՞, ոչ մեկին։ Չէ, ես ոչ մեկին չեմ վիրավորում։ Ես ժողովրդին կոչ եմ արում։ Ես ժողովրդի աչքերը ուզում եմ բացել։ Ժողովուրդ ջան, ձեր թակավորը մերկ է, վերջապես հասկացեք, մերկ է տնտեսապես, մերկ է հոգով, մերկ է մտավոր, ամեն ինչով մերկ է, խնդրում եմ ուշքի եկեք, փակեք վարակուրները, թատրոնն ավարտված է, այսքան։ Ո՞ր թատրոնը։ Այս թատրոնը, ես որ թատրոնը սարքել են այս երկու տարվա։ Ովքեր են սարքել։ Սաթի ջան, դուք ինձ լավ գիտեք ովքեր են սարքել, որ ասում եմ դու ասացիր։ Չէ, ես ուզում եմ իմանալ։ Դուք ասացիք։ Ժողովուրդը հարց է տալու, ովքեր են։ Ժողովուրդը լավ գիտի, պետք չի ժողովուրդը իմաստուն է։ Ժողովուրդը շատ իմաստուն է։ Ինչի համար էր այս թատրոնը ուրեմն։ Այս թատրոնը սարքել են մարդիկ։ Եվ ժողովուրդը միամիտ եկել է թատրոնը նայելու, հասկացել է, որ ինչի համար էր այս թատրոնի նպատակը, ինչպես դուք եք ասում։ Չգիտեմ։ Դժվար հարց է, ցտալի թույլ տուր այդ հարցին չպատասխանեմ, ինչպես կասեր պարոն Վանցյանը։